որ խորհրդարանը ընդունեց տեղեկատվության ազատության մասին օրենքում փոփոխություն հունիսի 9-ին, ուրեմն այդպիսի փոփոխություն տեղի ունեցավ եւ այն պատասխանատուները պետական մարմնի, որոնք որ անհիմն մերժել են եւ չեն տրամադրել այն տեղեկատվությունը, որը որ ենթակա է հրապարակման, այդ պատասխանատուները կենթարկվեն ավելի խիստ պատասխանատվության, եթե մինչև այդ փոփոխությունները ուրեմն 10,000-ից 50,000 դրամի տուգանք էր նախատեսվում, ապա հիմա արդեն այդ փոփոխություններից հետո 30-ից 70,000 տուգանք է նախատես, տույժ է, ավելի ճիշտ վարչական տույժ է կոչվում։ Բայց օրենսդրական հնարավորությունները ինչպիսին են, մանևրելու տեղ տալիս է պետական պաշտոնյաներին տեղեկատվություն չտրամադրելու առումով։ Ես կարծում եմ, որ շատ այսպես անաչար, եթե դատական քննություն լինի, ապա այստեղ օրենքը այնպիսին է, որ շատ հստակ է ամեն ինչ գրված եւ դա է պատճառը, որ որպես կանոն դատական գործերում հաղթող է դուրս գալիս հայցվոր կողմը, այսինքն եթե մենք մեր գործընկերները դիմում են դատարան, որպես կանոն իրանք են հաղթող դուրս գալիս, եթե իհարկե այդ ցանկությունը իրենք ունենում են։ Ես պետք է ասեմ, որ այս 24 դեպքը, որը որ նշված է խախտումների, դրանցից ընդամենը մեկ դեպքում է, որ լրատվամիջոցը կամ լրագրողը դիմել է դատական ակցիաներ պահանջելով, որպեսզի դատարանը պարտադրի պետական մարմնին տեղեկատվություն տալու։ Այսինքն հիմնականում չեն դիմում։ Հա, հիմնականում չեն դիմում, չեն ուզում երևի քարքշուկների մեջ ընկնել, երկար ժամանակ կորցնել եւ այլն։ Բայց այս ցուցանիշի բարելավում այդ դեպքում ինչով է պայմանավորված, եթե դեռ շարունակում է խնդիրը։ Ես կարծում եմ, որ ուղղակի գալիս է ինչ որ մի ժամանակահատված, երբ որ լրատվամիջոցները ավելի շատ զբաղված են զուտ քաղաքական զարգացումներին, իսկ մենք զարգացումներով, իսկ մենք գիտենք, ինչպես ասեցի, ապրիլից մինչև հունիս հիմնական իրադարձությունները քաղաքական զարգանում են փողոցում, բացի այդ նաև միջազգային զարգացումները այլ էին, Հայաստանի դերը եւ դիրքը այդ զարգացումներում, Հայաստանի համար հետևանքները տարբեր գործընթացների, ես կարծում եմ, որ ավելի շատ կենտրոնացված են եղել լրատվամիջոցները այդ թեմաների վրա եւ այն հարցումները, որ այն ծավալը հարցումների, որ լինում է, որոշ առումով պակասել է, զուտ դա կարող է լինել, բայց ես չավարտեցի միտքս այն փոփոխությունների վերաբերյալ, որը որ իրականացվել են հունիսի 9-ին, ուրեմն պատասխանատուները, ու նվազագույն աշխատավարձի 10,000-ապատիկից մինչև 50,000-ապատիկը ավելացել է, դարձել է 30-ապատիկ և 70-ապատիկ, և դրա ասեմ, որ եթե մի տարվա ընթացքում կրկնվում են այդպիսի դեպքերը, այսինքն անհիմն կերպով մերժվում է կամ պատշաճ պատասխան չի տրվում, առաջվա 50-ապատիկից 100-ապատիկը դարձել է 100-ից մինչև 150-ապատիկ այդ տուգանք, այսինքն 100,000-ից մինչև 150,000։ Ես կարծում եմ, որ եթե մի քանի դեպք լինի և կիրառվի այս պատասխանատվությունը, բավականին սթափեցնող դեր կարող է դախաղալ, և ի վերջո կարծում եմ, որ շատ մեծ անհրաժեշտություն կա կառավարության մակարդակով այդ հարցով զբաղվել։ Ես կարծում եմ, որ դրանով նույնպես որոշ առումով ապատեղեկատվությունը
լրատվամիջոցներում կարող է պակասել, շատ հաճախ հենց պաշտոնական տեղեկատվության պակաստ է հանգեցնում նրան, որ որոշ լրատվամիջոցներ կամ որոշ լրագրողներ այսպես ենթադրություններով են ինչ-որ մի բան կամ ասեկոսեներով են ինչ-որ մի բան հրապարակում, չնայած մենք շատ լավ գիտենք, որ հաճախ նաև այդ ամենը արվում է միտումնավոր։ Ես քանի որ անդրադարձա թվերին, կուզենայի, որ մենք որոշ հարմատականներ անցկացնեինք, տեսեք, դատական գործերին մենք դեռ չենք անդրադարձել, բայց եթե բարձրանանք վերևի աղյուսակներին, այստեղ մի քիչ էլ, եթե մենք իջացնենք, իջացեք, այո, դե այստեղ տեսեք, երբ որ մենք ասում ենք կտրուկ աճի մասին ֆիզիկական բռնությունների, 22 թվականի առաջին երամսյակ, այս տարվա առաջին երամսյակին ընդամենը 1-ն էինք արձանագրել, մինչդեռ երկրորդ երամսյակում 11-ն է, և կես տարվա ընթացքում կիսամյակի արդյունքում 12-ն է լինում, ինչպես ասացի, ճնշումների քանակը գրեթե մնացել է նույնը և պակասել է տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտումները, բայց կիսամյակի կտրվածքով իհարկե բավականին բարձր ցուցանիշ է դա և ինչպես ես արդեն ասացի, մտահոգիչ։ Մյուս աղյուսակում մենք տեսնում ենք նախորդ… Այո։ Արդեն նախորդ տարվա երկրորդ երամսյակի հետ համատությունը, այնտեղ դա երևաց, և ճնշումների առումով էլ տեսեք, փաստորեն մի քանի անգամ պակասել են, որ կարծես թե դա փոխկապակցված լինի, երբ բարձրանում է ֆիզիկական բռնությունների քանակը, ավելանում է, այլ տիպի ճնշումները պակասում են։